Պանուհանյան, եթե առաջխաղացման փորձերի մասին շարունակաբար Արցախից տեղեկություններ գալիս են, դուք ինչքանով հավանական եք համարում նոր ավելի լայնամասշտաբ պատերազմի հավանականությունը հաշվի առնելով, որ նման կոչերն անգամ Ուկրաինայից են հնչում նոր ճակատներ բացել եւ զբաղեցնել այսպես ասած ռուսական անվտանգային ամբողջ համակարգը հավաքական անվտանգության տարածաշրջանում բավականին լուրջ վիճակում է այսօր գտնվում, ռազմաքաղաքական իրադրությանը եւ աշխարհաքաղաքական զարգացումները բավականին բարդ են եւ ցանկացած լարման օջախ ազդելու է հավաքական անվտանգության տարածաշրջանի տարբեր սահմանային կամ սահմանակից երկրների, ընդ որում նաեւ հարավային Կովկասում Հայաստանի Հանրապետության համար։ Դրա համար մենք յուրաքանչյուր պահի պետք է սպասենք մարտական գործողությունների, պետք է սպասենք պատերազմի, եթե ուզում ես խաղաղություն, ապա պետք է պատրաստվել պատերազմի, իսկ այդ ուղղությամբ այս իշխանությունների կողմից կատարվող քայլերը չափազանց դանդաղ են։ Ես գտնում եմ եւ նորից եմ ասում Հայաստանի Հանրապետության զինված ուժերը, Արցախի Հանրապետության պաշտպանության բանակը բավականին լուրջ ճանապարհ են անցել իրենց կայացման եւ զարգացման ամբողջ ընթացքում եւ նրանք ամենաունակն են այսօր վերականգնվելու, արագ միջոցառումներ ձեռնարկելու, որպեսզի նրանք շարունակեն հանդիսանալ մեր ժողովրդի անվտանգության երաշխիքից։ Դրա համար պետք է նրանք հրամաններ ստանան, զարգացման բարեփոխումների պլաններ կազմեն եւ արագ գնան այդ ամենն իրականացնելու։ Բերեք սրա մեջ այնքան չխորանանք, որովհետեւ դա իր մեջ նաեւ որոշակի գաղտնիքներ է պարունակում, բայց այն, որ Ադրբեջանը հայտնվել է եւ Արցախի սահմաններում, սահմանային բնակավայրերում եւ նաեւ Հայաստանի Հանրապետության սահմաններում, խոսում է նրա մասին, որ այս իշխանությունները չեն հաշվարկում, թե որոնք են այն առաջնահերթությունները անվտանգության ապահովման համար եւ ոչ ադեկվատ են նրանց բոլոր գործողությունները, որոնք նախկինում եղել են մինչեւ հիմա։ Այսինքն հնարավոր է համարում նաև Հայաստանի հանդեպ որոշակի սադրան գործադրի Ադրբեջանը, օրինակ փորձի ստանալ միջանցքը, որի մասին այդքան խոսում է ուժի տեսքով։ Մենք դրան պատրաստ պետք է լինենք, ցանկացած քայլ Ադրբեջանից կամ թուրք-ադրբեջանական տանդեմից սպասելի է, մանավանդ որ ճանապարհների ապաշրջափակման, ենթակառույցների ապաշրջափակման այդ ստորագրված պահանջի ներքո իրենք անդադ կրկնում են Սյունիքի հատվածում Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ, իսկ այդ ուղություններով նրանք համապատասխան պլացդարմեր արդեն ունեն, որ գործողություններ իրականացնեն, մեր պարտքն է, որպեսզի այդ ուղություններով մենք լուրջ աշխատանք իրականացնենք եւ փակենք բոլոր այն ճանապարհները, որ կարող են ասենք տանել նրան, որ Ադրբեջանը կարող է սադրանքի գնալ։ Մեր խնդիրը կայանում է նրանում, որ ոչ թե մենք ասենք ուժային կառույցները, ոստիկանական զորքերը ավելացնենք մեր երկրի ներսում, մայրաքաղաքներում, տարբեր պաշտոնատար անձանց աթոռները պահելու համար, այդ նույն գործընթացը իրականացնենք Հայաստանի Հանրապետության սահմաններում։ Առաջին հերթին խելացի անձնավորությունը իր տան Փարիսն է կառուցում, տան Փարիսն է փակում, որպեսզի ապահովի իր տան ասենք անվտանգությունը։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները այդ տան սեփական երկրի, սեփական հայրենիքի զգացմունքը, նրա տարածքային ամբողջականությունը պահպանելու, նրա անվտանգությունը պահպանելու այդ զգացմունքը եւ պահի անհրաժեշտությունը չեն գիտակցում։ Պարոն Օհանյան, վարչապետ Նիկոլ Փաշինյանն ասաց, որ Երասխի հատվածում պետք է հայելային տարբերակով զորքերը հետ քաշեն հայկական եւ ադրբեջանական կողմ, արդյոք սա զիջումների ռիսկեր է պարունակում։ Ցանկացած զիջում ռիսկեր է պարունակում, վարչապետ Փաշինյանը հենց այնպես խոսքեր է ասում, հայելային հետ քաշում եւ այդ ամենը ուրեմն սահմանագծում եւ սահմանազատում ընդհանուր մեծ գործընթացի մեջ պետք է դիտարկել, իսկ այն, որ խաղաղության պայմանները չկան, այն, որ մեր հակառակորդը, որոնք որ հակառակորդից պետք է վերածվեն հարևան երկրի, որը որ ցանկանում է հարևան երկրի հետ
ասենք խաղաղ համակեցությամբ ապրելու չի ցանկանում, այսինքն հակառակորդի գործողությունները, նրա հրետորաբանությունը, սադրանքները չեն տանում նրան, որ իրենք պատրաստ են մեր հետ խաղաղության մեծ ծրագրի գնալու։ Տեսեք, Հայաստանի Հանրապետության իշխանությունները 2021 թվականի իրենց կառավարության ծրագրի ներկայացման մեջ մի այսպիսի արտահայտություն են նշել, որ մեր անվտանգության երաշխիքը դա խաղաղությունն է։ Խաղաղությունը չի կարող երբևիցե երաշխիք լինել։ Խաղաղությունը անվտանգության հիմնարար արժեք է, դա արդյունք է ինչ որ գործողությունների։ Իսկ խաղաղության համար, անվտանգության համար երաշխիքները լինում են ազգային երաշխիքներ, դա մեր ներքին ամրությունն է, մեր բանակը, մեր միասնականությունը, տնտեսությունը, դատաիրավական համակարգը, ժողովրդավարական հիմունքները, իրավունքի գերակայությունը եւ ամենակարևորը, ուրեմն, արդյունավետ կառավարումը, ինչը մենք չենք տեսնում, եւ նաեւ միջազգային երաշխիքը, դա լայն ընդգրկվածություն ունեցող արտաքին քաղաքականությունն է եւ այն մարտավարական քայլերն են բանակցության մեջ, բանակցությունների մեջ, որ պետք է ուղղված լինեն միջազգային հարթակները օգտագործելու հակառակորդի վրա ազդելու համար։ Տեսեք, հիմա մենք այնպիսի պայմաններում ենք, որ իհարկե, ելնելով նոր իրավիճակից, Հայաստան-Արցախ աշխարհագրական նոր պաշտպանության դասավորվածությունից, հայկական բանակը, ի տարբերություն նախկինի, միայնակ ի վիճակի չէ մեր անվտանգությունն ապահովելու, մինչև որ չվերականգնվի, դա նշանակում է, որ միջազգային երաշխիքների օգտագործումը այն ուղղությունն է, այն գերակա քայլերից մեկն է, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները կարող են անել, բայց դրա հետ մեկտեղ պետք է արագ քայլեր կատարեն մեր բանակի վերականգնման ուղղությամբ։ Պարոն գեներալ, եթե թշնամին ազատել է Փարոկ գյուղը, բայց շարունակում է մնալ քարագլուխ բարձունքին, սա ինչ է նշանակում եւ առհասարակ ինչպես է վերաբերում նրան, որ պայմանավորվածություններ ձեռք բերել, որ դիրքերը պետք է այնտեղից հանվեր, հա, երկու կողմը պետք է դիրքերը հանի, արդյոք պետք է այս համաձայնությանը գային, թե հայկական շահերից հարց չէր բխում։ Ես գտում եմ, որ հայկական շահերից դա չէր բխում եւ նաեւ զարմանում եմ այն մարդկանց վրա, որոնք որ չեն հասկանում, թե ինչ է ադրբեջանական խորամանկությունը։ Արցախյան ազատամարտի ամբողջ պատմությունն է ցույց տվել, որ բացի վերջի պատերազմից մնացած բոլոր գործողությունների, մարտական ընդհարումներից հետո նրանք են խնդրել կանգնեցնել պատերազմը, կանգնեցնել մարտական գործողությունները, այնուհետև վերախմբավորվել են եւ նոր սադրանքների են դիմել, եւ այդ առումով 100%-ով եւ մի քիչ էլ ավելին համոզված չլինելով, որ նրանք հետ կքաշվեն, որովհետեւ այդպիսի քայլի չպետք է գնային, մանավանդ երբ Փարուխ գյուղը, Խրամոր գյուղը սահմանամերձ և սահմանային բնակավայրեր են, հենց այնպես հավատալ, և նաև Խնապատ գյուղն էլ, որը որ մի քիչ հետ է, հենց այնպես հավատալ ադրբեջանցիներին և հետ քաշել անընդունելի է։ Սա մեծ սխալ է։ Պարոն գեներալ, անկախ նրանից, որ ռուսական կողմն է այդպիսի առաջարկությամբ հանդես եկել, գիտեք, եթե ինչ-որ մի կողմը այդպիսի առաջարկությամբ հանդես եկել, նախ պետք է իրենցից հարցնել, ես տեղյակ չեմ այդ առաջարկություններից, բայց միևնույն ժամանակ պետք է հասկանալ հետևյալը, որ երբ որ մենք գտնվում ենք սահմանային իրավիճակում, ցանկացած հետ քայլի դեպքում, երբ որ դու տեսնում ես, դու դիտարկում ես, չէ, հակառակորդին, հակառակորդը հետ քաշվել է, թե չէ, եթե հետ չի քաշվել, ապա դու պետք է հետ քաշվելուց նույնիսկ պահպանես քո այն կարողությունները, արագ կերպով նորից հակառակ գործողություններ անել և գնալ և նորից մեր սկզբնական դիրքերում նստել։